Ես երբ որ ասվել է Սյունիք, երբ որ Սյունիքը ասվել է Սյունիք բառի հետ, ես դա Մեղրիում էլ ասացի։ Ինչ որ մի տենց ենթատեքստային, ինչ որ մի լարվածություն, ինչ որ մի կասկած, ինչ որ մի չգիտեմ ինչ, մի վտանգի զգացողություն է առաջացել միշտ։ Բայց ես այսօր եկել եմ ձեզ ասելու, որ այդ դարաշրջանը փակված է, որովհետև 2025 թվականի օգոստոսի 8-ից հետո Սյունիքի հետ կապված ոչ մի խնդիր ոչ կա, ոչ էլ կարող է լինել։ Եւ Սյունիք անվան շուրջ եւ զուգահեռ խնդրում եմ մելամաղձության էֆեկտ չդնել, որովհետեւ էլի եմ ասում, մենք այդքան ասում ենք խաղաղության խաչմերուկ, խաղաղության խաչմերուկ, ես Մեղրիում էլ դա ասեցի։ Ես ընդհանրապես Սյունիքի մարզը խաղաղության խաչմերուկի կենտրոնն է, կենտրոնական մարզն է, եւ Սյունիքի հետ զուգահեռ որևէ վտանգի, որևէ մելամաղձության, որևէ անորոշության էֆեկտ պետք չի դնել, որովհետև Սյունիքը եղել է, կա եւ կլինի Հայաստանի Հանրապետության։